Դիլիջանում հրդեհ ինչքանով է հաջողվել մարել, ինչ ա այրվել։ Գիտեք, որ մի քանի օր է, ինչ Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում հրդեհները մոլեգնում են, Ճամբարակի հատվածում էր մի քանի օր առաջ այդ կրակը, որը այդ տարածաշրջանի շատ մեծ, ուրեմն ցանքսատարածություններ եւ շատ մեծ ծավալի անտառներ այրվում էին, այնուհետև կրակը տեղափոխվել է ուրեմն Տավուշի մարզ, Դիլիջան ազգային պարկի տարածքում երեկ ինձ ահազանգեցին, որ 4 օջախ կա, դա Կազաչի հանդամաս կոչվող օջախն էր կրակի, մեկը Լեռնային Հայաստան, Գորնի Արմենիա, հանգստյան տան վերևի հատվածի մասն էր, երրորդը ոլորանների մոտ կար մեկ մեծ օջախ, որ գիշերը ես այնտեղ եմ եղել, ամբողջ գիշեր այնտեղ եմ եղել, եւ չորրորդը Սիմինովկա գյուղի հարակից հատվածում էր, որ սպառնում էր հասնել գյուղ։ Ես ուզում եմ նշել նաև, որ ամբողջ գիշեր աշխատանքներ են կատարվել եւ ի պատիվ փրկարարների եւ կամավորների անձնվեր աշխատանքի, ես դա ուզում եմ հատուկ շեշտել, որ օրեր շարունակ մարդիկ ուղղակի առանց քուն ու դադար պայքարել են կրակի դեմ եւ որոշակի արդյունքներ առավոտվա դրությամբ կար։ Այն տեղերը, որտեղ որ ես եղել եմ, այդտեղ հաջողվել է կրակը մարել, բայց ամբողջությամբ իրավիճակի հետ կապված կարող եմ հետեւյալը ասել, որ առավոտյան ուղղաթիռն ինձ տեղեկացրեցին, փրկարար ծառայության պետը ես այնտեղ էի, ինձ տեղեկացրեցին, որ ուղղաթիռներ են ներգրավել, խնդրել են պաշտպանության նախարարությունից ուղղաթիռներ տրամադրեն եւ առավոտվանից արդեն ուղղաթիռներ էլ են ներգրավել, նաեւ ես որ այնտեղ էի, բազմաթիվ կամավորականներ նորից էլի մասնակցում էին հրդեհաշիջման աշխատանքներին, այսինքն աշխատանքները շարունակվում են։ Գիշերը ինչ որ մի պահի թվում էր, որ արդեն իսկ հնարավոր չի կառավարել, որովհետև արդեն մոտենում էր արդեն ներքևի հատվածներին, արդեն կրակը շատ մեծ ուժգնությամբ, բայց կրկնում եմ, պայքարը այս պահի դրությամբ իր պտուղները տվել է, սպասենք շարունակություն։ Իսկ վնասի չափերի մասով ինչ որ այնտեղ խոսակցություններ կային եւ նաեւ պատճառների մասին կար։ Արդյոք սա Գեղարքունիքի Տեսեք, տարբեր վարկածներ, տեսեք, այն օջախները, որ կան, դրանք իրար հետ այդքան էլ կապված չեն։ Օրինակ, նույն Կազաչի հանդամաս տարածքի այրվելը եւ այն հատվածում, որ ես էի ոլորանների մոտին, բավական իրարից հեռու են։ Ասենք, այդ օջախները, որ կան, տարբեր օջախներ են եղել։ Անմեղության կանխավարկածը չխախտելով եւ չեմ ուզում հիմա գնահատականներ տամ, որովհետեւ շատ նախնական կլինի եւ կարող է եւ այդքան էլ օբյեկտիվ չլինի, բայց ես ունեմ հիմնավոր կասկածներ իմ մեջ, հաշվի առնելով այդ իրավիճակը, ես այս ամեն ինչը տենց պատահական բռնկված կրակ չեմ կարող համարել։ Այս վերջացնեմ խոսքս, այն որ այդ հրդեհները տարբեր տեղեր են, տարբեր հատվածներում են, ինձ հիմնավոր կասկած տալիս է, որ որոշակի առումով մարդկային ներգործություն ա եղել։ Անզգուշություն ա, դիտավորություն ա, թե ինչ ա, պիտի պարզի քննությունը, բայց այն որ իմ խորին համոզում, դա իմ գնահատականն ա, դա պատահական չի եղել, դա իմ կարծիքն ա։ Իսկ Դիլիջանի համայնքապետին նկատել։ Մի պահ ես այնտեղ տեսել եմ քաղաքապետին, կադրերում երևում է, որ այն հատված գնացել էր հրդեհաշիջման։ Ես էլ եմ այդ տեսանյութը տեսել, ցավում եմ դրա համար։ Պարոն Դանիելյան, իսկ նման եղանակին բնակավայրերի մոտ դուք ավելի լավ եք պատկերացնում։ Երեկ բնակավայրեր կրակը հասնելու, որտեղ ասում են գիշերային ժամերին է նորից այդ մարած կրակը, որտեղ քամի եւ այլն։ Տեսեք, քամին նպաստում է դրան, չոր խոտերը նպաստում են դրան, քամատապալ ծառերը, որոնք չորացած են, նպաստում են դրան։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, իշխանությունները հետեւյալն ենք ասում. այդ քամատապալ ծառերը որ կա, չոր ծառերը որ կա, դա պետք է տրամադրեն գյուղացիներին 8 խորանարդ մետր թափուկ վառելիքի շրջանակներում, որ պետությունը պոզիտիվ իր պարտականությունն է եւ նաեւ ամրագրված է իր պարտականությունների մեջ, որ պետք է այդ փայտը տրամադրի։ Հիմա այդ չոր փայտը եւ նաեւ բանը, ուրեմն խոտը, որ չորացած է, նպաստում է նրան, որ կրակը եւ քամին, որ կրակը ավելի մեծ տարածքներ ընդգրկի, էլի։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, ես չեմ ուզում նախնական գնահատականներ տալ։